ենք որպես շարքային քաղաքացի, գյուղական համայնքի բնակիչ, տպավորությունը այն է, հիասթափությունը շատ մեծ է, ուղղակի շատ, սպասելիքները շատ շատ էր, ուղղակի, բայց հիասթափությունը եկավ ավելի առաջ ընկավ, շատ մեծ է, ուղղակի հիմա այս արտահայտ ընտրությունը, չգիտեմ ես իմ տեսանելի շոշափելի փոփոխություն ընդհանրապես չենք տեսել, բացի այն, որ չգիտեմ, այն փողոցային խոսակցականը դարել է քաղաքական կատեգորիա, ես ենք տենում, ասենք իմ սուբյեկտիվ կարծիքը, սպասելիքները շատ մեծ էր, գալիս ենք այն եզրակացության, որ այդ ուղղակի կենացներով, բարեմաղթանքներով ես մատուցում են ժողովրդին, ու ինչ վերաբերում է այդ ընտրություններին, չգիտեմ, էլ ես ոնց ասեմ, ինչ վերաբերում է ընտրություններին, մեզ ցույց են տալիս են, նայեք, եթե մենք չենք, նախկիններ քնում զարթնում ես, նախկիններ հասկացանք, դրա համար էլ նախ այսօր դուք եք, նախկինները չեն, այլ ընտրանքը թողում են ժողովրդի ընտրությունը, թողում են այն, որ եթե մենք չենք, նրանք են տեսեք, նրանք են գալու են հիմա ավելի սենց, ավելի նենց, իսկ թե չէ, ինչ, ոչ մի փոփոխություն էլ ընդհանրապես, ասենք, չկա, տեսանելի, որ շարքային գյուղատնտեսը, ասենք, օրինակ, մեր գյուղի վերով, շարքային գյուղատնտեսը փոփոխություն տեսնի, ապրանքի սպառման խնդիրները, հիմա թարխուն, առավոտից իրիկում մարդիկ թարխուն են մշակում, բերում, եթե վրացին չգա տանի, որը որ միշտ է եղել է, չի կարա սպառը, կլճանա, տեղեկություն կար, որ Նիկոլ Փաշինյանը գյուղացնել, այսինքն բոլոր փաստերը, որ գալու էր, այսօր եղանակային պայմանների պատճառով կարծես հետաձգվել է այցը. Դուք տեղյակ էիք։ Այո, տեղյակ էի։ Ցանկություն ունեիք ներկայացնելու հարց հարցնաբերի հարց ուղեիք Նիկոլ Փաշինյանին, եթե հնարավոր։ Չէի մտածել դրա մասին, լսել էի, դե տեղում արդեն երևի այդ ժամանակ, որ գար ընթացքից կարող միտ կարա։ Ու դա հարցը կծակեր երևի, թե չէ հարցերը տենց չենք ֆիքսված չենք։ Հարց ինչ լավ, ես կարամ ասենք որպես հարց, որ այս պահին ծակեց, ասենք դուք որ եկել եք, մեզնից ինչ եք սպասում։ Այն բանով, որ մենք ձեզ նորից ընտրենք։ Այ այսքան ընտրենք, մի բան այն չլինի, նորից ընտրենք, ես մարդիկ բանու գործ չունեմ էլ։ Նիկոլ Փաշինյանը ասում է, որ գյուղացին պետք է ավելի բարեկեցիկ կյանքով ապրի, ձեր կյանքում բարեկեցիկ ինչ որ բարեկեցիկ կյանք չունենք, դժվար է ապրելը։ Փոփոխություններ չկան այս 3 տարիներին։ Ոչ, առաջի օրվանից էլ ես դեմ եմ էլ Նիկոլին։ Ինչ խնդիրներ կան այսօր գյուղացին։ Սա խնդիր այլ այ աղբեր, որ խնդիր չի, ես անասուն եմ պահում, եկել եմ համար եմ վերցրում, ես տերն էլ ունի կաթը, որ տենամ ու հանձնենք, արտադրել եմ, կաթը ունեմ, ես չեմ կարում, պանասուններ պահեմ, թե տանեմ, հանձնեմ, մարդ կայլ գալի հավաքում աստեղ, դիետ մարդում կտնենք, էժան գներով տանք, 150 դրամով պտի կաթը տանենք, 300 դրամով մեր տնից ծախվում է, բայց ստիպված եմ, որ 150 դրամով բիրիկ տանք այդ մարդուն տանի, սա պրոբլեմ է, ինչ ասեմ, առատ վեցի զարթնել եմ, հլը չեմ հասնում, տետա մանասուններին ջրեմ, սա խնդիր է, էլի գյուղացուն այսօր շատ է խնդիրները։ Նիկոլ Փաշինյանը ասում էր, երբ որ գալիս էր իշխանության, ասում էր գյուղացուն կյանքը պետք է ավելովա թող ոչ մի բան չասի, էլի ես իրա մեկ վայրկյան սպասեք խոսք չասեմ, էլի այն մնացածը չասեմ, շատ կարճ խոսենք, խոսենք, բայց ես մնացած իրա մասին չասեմ, էլի ախպեր կերավ սաղի գլուխը, էլ էլի ինչ ասում թող էդ, էլի այսքան զոհեր տվինք, այսքան երիտասարդներ, էլ մնացել է ինչ անի, եկիր ծախեց, ինչ ա մնում ծախի, թողա ծախի, ասում են ժողովրդի իմ կողքն է, հա ուրիշ բան այրա կողքը, ասեմ էդ էլ ասեմ, պետքի մեկը չես ձայնագրելու, արտահերթ ընտրություններ են, հա կազմակերպում ունիցի, թող կազմակերպեն ախպերով, խելացի կլնի, կընտրենք, խելքներս կհասնի, կընտրենք, չէ ուրեմն նորից չենք սխալվի, ընտրել ենք Նիկոլ Փաշինյանին առանց իմանալու, առանց գիտակցելու, որտե՞ղ չենք ճանաչում, մարդու հետ չես շփվում, չես իմանում, հետո տենում ես ինչ ա վերում գլուխը, դա արդեն հասկանում ես ու շարնում էլի, մեր բոլոր հայերը ստենց ենք, պետք է մի հատ փորձենք, սխալվենք, նորից գանք, ասում են պետք է որ առաջ գնա, դուք էլ եք այդ առաջ ուր գնանք, ասում են Նիկոլ Փաշինյանը որ առաջ, հա որ առաջ, որնա հենց հիմա էլ է, ավելի լավ է հենց հիմա էլ, այսօր էլ է, հետա երեկ ընթացածներ
Այսօր կլներ 2 օր։ Շուտ է թփ, շուտ պրծ։ Դեռ եք որ այսօր պետք է գար արագած։ Չգիտեմ, չէ, որ իմանամ դա գալու եմ երբիս մի քարով խփեն գլխին։ Տեղեկություն ունեիք, որ Նիկոլ Փաշինյանը գալու է գյուղում։ Պետք է գար, բայց այսօր չի գալ։ Ինչո՞ւ է պայմանված, ես ինչ։ Չգիտեմ, արդ։ Իսկ ով էր տեղեկացրել, որ գալու էր։ Ոչ մեկն էլ չի տեղեկացրել։ Որտեղից եք իմանում։ Էստեղից, այնտեղից շշուկներով իմանում ես։ Հա։ Դե չէ, ով պետք է գա։ Կանձի, ասի, արի Նիկոլ գալիս է կամ չի գալի կամ ես ինչ։ Չէ, նկատուն են տեղեկությունը որտեղից։ Տեղեկություն դեսից դենից, երեխեք դպրոց են գալի, վայ կներ եք։ Դպրոց են գալի, դպրոց են իմանում, գյուղի մեջ են կը։ Ուսուցիչներից են իմացել։ Չէ, չէ, ոչ մի ուսուցիչ։ Յա գալիս են գյուղի մեջ կայնում ենք բարապ ժամանակ։ Է խոսակցուն է, թե արծաթին է։ Նիկոլ ի՞նչ կապ ունի այդտեղ։ Կռի վեր պատերազմեր ելավ, այդտենց է լավը, մի ի՞նչ անի։ Նիկոլն ի՞նչ անի։ Նիկոլի տեղը որ ուրիշն էլ դիվիզիվին էր։ Հա։ Արագած համայնքում ի՞նչ խնդիրներ կան, որոնք առաջնային են ձեզ համար, որ առաջ որ պետք է դուք ստանան։ Դե խնդիրներ ախպեր, որն է, յուղի ասենք հիմնականը, ասենք բարկովաճելի ճանապարհները ուղղել են։ Ասա սխար գործեր կան, էլ յուղնի չէ, եղանակից կապված բաներ կա։ Նորմալ ընդհանուր առնում, որ հաշվարկես, ասենք, հա, պրոբլեմներ կա։ Բայց ամեն մանրուք հետ է, որ ընկնես, ոչ մի բանի արդյունքի չես արել։ Մեր յուղը աշխատող յուղ է։ Մարդիկ բոլորն աշխատող են, հիմնական հողագործությամբ են զբաղվում։ Ստեղծում են իրենց օրվա հացը։ Էսենց Փաշինյանի սպտավախտը բոլորս էլ ասենք լավ հարգեցնում ենք, ուղղակի շատ թույլ է, ասկին ձեզ։ Շատ թույլ է, որտեղ ռեալ մի հատ մի բան, որ ասենք ցույց տա, այս մարդը իրոք հանցագործ է եւ որն է իր հանցագործում, չկա, չենք տեսել։ Էդ է խնդիրը ու հիասթափում է ժողովուրդը։ Դե չէ, ասենք մենք ենք մեր գործն է։ Եթե դու լավ չես կառավարում քո տունը, քո ընտանիքը, երկի ցավ ապրում մարդը։ Որ այս որ հեղափոխությունն էլ ինչքան ասենք քաղաքում գյուղերում բոլոր մեկ-մեկ մարդիկ իրար հանդեպ շատ բարի են ախպերս, շատ հարգալից են, իսկ հիմա մարդը արդեն կորցրել է, ես բարեկամն եմ դրսում, զանգմոս մեսիջ վիճակի, մենք ամաչում ենք դուրս գանք ման գործի, դուրս գանք փողոց, նույնը եւ մենք ենք, զգում ենք մի բան մեզնից տարել են ուզում։ Հիմա ով կմեղավորա, դի ուզես չուզես պիտի վարչապետը պատասխանի։ Ինքն է մեր երկրի տերը։ Հիմա կգնա, չի գնա, խի գնա, ախպեր։ Կանի պատասխան դու։ Կամ բռնի Պողոսին, ասա Պողոս ջան, դու ես ան։ Ո՞ր է մեր Դավիթ Տոլոյանը։ Ո՞ր է, չկա։ Նրա մասին ընդհանրապես խոսակցություն չկա։ Չէ՞ որ երկրորդ մարդն է։ Զինված ուժերի նախարար, ախպեր, ոչ մի բան չկա այս մարդու, ոչ էլ ասում եմ, դեռ լրագրողներ խիչ են հաստալիս։ Այ ախպեր ջան, մի բան է դու պատասխան դու։ Էտա ցավը։ Ես ինքս ես էլ չեմ ընտրիս մարդու։ Ես Իրանը շատ եմ պատժեշկարել, ասենք իմ անունով շատ մարդ կան ստեղ, բայց հեսով ինքը թույլ է իմանում, շատ թույլ է։ Ռեալ գործ չի արել, որպես երկրի թիվ առաջին դեմք ոչ մի բան չի արել, այն գործը, որ պիտի արվեր։ Էսենց կանենք, էսենց կանենք, ու ասացներ մորովում է ինձ թիվ մայնքով։ Կամ էլ ճիշտ խորհրդատությունի, չգիտեմ, մի խոսքով ինքը չի կարա երկար ձգի։ Թող գերիները վերադարձնեն նոր այդ հարցը որոշեն։ Ինչի՞ մեր երիտասարդները պիտի մնան, մեր զինվորները պիտի մնան գերի։ Առաջերթին այդ հարցը պիտի լուծվի, նոր մնացած հարցերը։ Չէ՞ որ մեր երիտասարդները մեր ապագայի համար են կռվել։ Ամեն մեկ մի ընտանիք ունի ծնող, քույր, մայր, հայր, ամեն մեկը մի մինուճար երեխա գնացին, ինչ, ումն ինչ, ասեք տենամ, ումն ինչ։ Դրա այդ հարցին դու պատասխանեն, նոր արտահերտ ընտրություններ կանեն, ինչ կանեն, այդ իրանց գործն արդեն, բայց առաջերթի մեր գերիները։ Դուք մասնակցեք ընտրություններին ու Փաշինյանին կընտրեք։ Պետք է գախնիկ է, ումը կընտրեմ, բայց ընտրություններին պարտադիր կմասնակցեմ։ Դու չէ, որ ես մանկավարժ եմ, իրավունք չունեմ չմասնակցելու։ Ոչ թե պարտադիր, այլ իմ ցանկությամբ։
իմ աշխատանքին բնութին սենելու, ես կմասնակցեմ ընտրություն։ Հնախալը չենք եմ անում, ով են, ինչ են։ Հա, մենակ Նիկոլ Փաշինյանով կարող է 10 հոգին ընտրություն կատարես, 5 հոգին ընտրություն կատարես, նայացումը կընտրես։ Հանը թող իրանց ծրագրերը ներկայացնեն, չէ որ ամեն մեկ իր ծրագիրը պիտի ներկայացնի։ Օդի մեջ ասենք, հա, ընտրեցինք Նիկոլ Փաշինյանը, բա մյուսների ծրագիրը անտեսենք։ Դեմոկրատիա, թող դեմոկրատիան լինի։ Եթե ազատ ընտրությունը, թող ամեն մեկին իրա 5-ն են, 10-ն են, 15-ն են, 20-ն են, թող իրանց ընտրական ծրագրերը ներկայացնեն, կարող է հավանես այն մյուսին ընտրես, հավանես այն մյուսին, երրորդին, չորրորդին։ Չէ որ արդեն ժողովուրդը հավատը կորցրել ամեն ինչից։ Այդ պատերազմից հետո արդեն հավատը ամեն ինչից կորցրած է։ Ո՞նց է առօրյան անցնում, ինչ է կանում, ինչով եք զբաղվում։ Թարխունով։ Ամբողջ գյուղը մա թարխուն։ Հա, մեր գյուղն է սա, թարխուն։ Բա որ սեզոնը վերջանում է, ինչ են անում։ Սեզոնը խիա վերջանում, ես քամ կլուկնիկա ունենք, կարտոշկա ունենք։ Կարող ենք մի պահ նկարանում անել, ցույց տալ ո՞նց եք անում։ Ինչ է։ Ընդհանուր, ձեր ջերմոցը ո՞նց եք մշակում, երբ անից եք աշխատանքները սկսում։ Էս կխնդրեի նախ ես ասել ինչի համար, որ ես հիմա ես էլի շարում եմ ուղարկեմ Վրաստան։ Ձյունը, հա, ինքը ո՞նց է։ Հա, ձյունը։ Մի 500-ը դնում ենք, 200-ը ձյուն ենք դնում, չէ՞։ Ուղարկում ենք Վրաստան, ես էլ մեր կլենդն էր։ Իսկ ձյունը որտեղից եք բերում։ Ես իմ, իրանք են բերում։ Իրանք են։ Հա, վրացիները։ Գալու դիկնել հեսա էլի։ Այո, ախպերը։ Այնա, ես հիմա պիտի շարե ուղարկում ենք Վրաստան։ Դրել ենք պարնիկները, որ երկրորդ անգամ թագեր։ Անդրում ենք, էլի, որ թաղթատես ոս կապրես։ Եսի կլուկնիկներն արդեն ծաղկում է, մի ամսից կսկսի սրաբերքը, թարխունը կպրսնի, գյուղացուկյանքը զբաղում ենք։ Իսկ ընտրությունների հետ կապված ինչ քաղաքականություն տեղափոխվենք, հա, հայտարարեցին, որ հունիսի 20-ին արտահերթ ընտրություններ։ Հա, դե հիմա առաջ հերթին կարելի է ոչ թե ընտրություններ անել, գերիների, այս վիրուսի հարցը լուծեն, նոր զբաղվեն քաղաքականությունով, իրանց ընտրություններով կանեն, ինչով կզբաղվեն։ Այս պոլիտիկայից շատ հեռու է, մզի չի էլ հետաքրքրում, այնքան որ երկրի խաղաղություն էլ։ Սյո։ Thank you.